Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Երևանի Արաբկիր վարչական շրջանի այս թաղամասում հարևանները ահուդողով են սպասում փոստատարի ժամանմանը եւ նորից դատական գործեր ու դատարանի դերներ։ Դատարանից նամակա դրած, բացում ենք, արդեն մենք հոգեբանական ստրես ենք ապրում։ 82-ամյա Դուստրի Գրիգորյանը շուրջ 20 տարի է դատական քաշքշուկի մեջ է Էմմա Կիրակոսյանի հետ, սակայն ամեն անգամ տարբեր պատճառներով։ 1500 հայց կա իմ վրա։ 1500 հայց։ Ինչով է մեղավոր, նա փող աշխատում ինձանով։ 2018 թվականի օգոստոսին Լիաննա Պետրոսյանը Էմմա Կիրակոսյանից վարձակալեց բնակարան եւ կողմերը միմյանց հետ կապեցին պայմանագիր, սակայն 3 ամիս էլ չեր անցել այդ օրից, երբ Լիաննան ստացավ վտարման փաստաթուղթը։ Ինչո՞ւ նա իմացակործությունը, որ ցեզանից տուն է վարձել։ Այսօր Արաբկիր վարչական շրջանի հարևանները հավաքվել են երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Էմմա Կիրակոսյանի դատական գործերից ազատվելու հույս գտնելու համար։ Դատարանի դռներին կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր տաղավարում է արդեն այս պահին 82-ամյա Դուստրիկ Գրիգորյանը, բարի երեկո տիկին։ Դուստրիկ, հարևանները ձեզ բարեկամները եւս ասում են տիկին Գրետա։ Այո։ Երևի թե ես էլ հենց այդպես ձեզ դիմեմ, որպեսզի ականջին սովոր լինի։ Այո։ Ինչպես է սկսվել ձեր այս դատական քաշքշուկները։ 1978 թվի հոկտեմբերին 1/5 մասը վաճառել ենք Էմմա Կիրակոսյանի հորը։ Իսկ ով է տան կառուցողը եղել։ Ես ու ամուսինս։ Ահա։ Իսկ ինչ պատճառով վաճառեցիք։ Մեր կարիքների համար վաճառեցինք 1/5 մասը։ Տունը վաճառեցիք, նոր հարևան ունեիք եւ ինչպես սկսվեցին դատական քաշքշուկները, առաջինը երբ էր։ 2000 թվից առաջ սկսեց դատերի տալ։ Մենք ինքնակամ շինություն կառուցինք, որ երկու որդի ունեմ, մեկին առանձնացնենք, ուտքը փոխել մյուս կողմից մեծ բնակարանա։ Դասք ոչ մի բար չի ասել, հերացից ավելի լավ, սարքեք, կարմիր գիծ կար դրսի կողմից, որ ես էլ կնստեմ, կարտկը խաղանք, նարդիկ խաղանք, շատ սիրունա։ Այսինքն լավ հարաբերություններ եք ունեցել։ Շատ լավ հարաբերությունների մեջ ենք եղել մինչև 2000 թիվը, ոչ մի խոսք, ոչ մի բան, շատ լավ մարդիկ էին տնողները։ 2000 թվից նա սկսեց ցանկապատը քանդել։ Այնքան դիմեց, 300 դիմում քաղաքապետարաններ տվել, 350 դիմում ոստիկանություն, քաղաքապետարանը չդիմացան, եկան ցանկապատը քանդել։ Դուք տեսանյութում առաջին ասացիք, որ 1500 հայց կա ձեր դիմում։ 1500 հայց կա հիմա։ Հիմա 10 դատ ունեմ դատարաններում։ Առաջին դատական հայցը, որ եղել է այդ ապօրինի շունության հետ կապված, բավարարվել է եւ դուք ստիպված եք եղել քանդել այն։ Քանդել ենք մեր ուժերով եւ մեր ուժերով քանդել ենք մոտ 5 միլիոն փողել ինքնա տարել։ Այդ համը բերանը մնաց նորից։ Ինչ է նշանակում 5 միլիոն։ 5 միլիոն գումար վնասի հատուցում է տարել։ Ասեք, խնդրեմ, այս պահին ձեր անձի շուրջ որևէ դատական քաշքշուկ կա եւ այդ տիկնոջ։ Ինքը անընդհատ դատարան։ Հիմա կա։ Լիքը։ Հիմա պահանջը որն է։ Հիմա էլ վնասի հատուցում քանդելա, որ մեր բաղնիկը, իր ներքևի սենյակները, այսքան բորդյուրը, եթե քանդենք, իր տունը լրիվ կքանդվի, իմ բաղնիկը տուալետը կներեք, կքանդվի։ Դա հնարավոր չի։ Ու հիմա մեր շենքը վթարային է իր պատճառով։ Մենք այդ հարցը դեռ կպարզենք, բայց եւս մեկ անձնավորություն կա այս պատմության մեջ, որը իր գիծն ունի արդեն, Կարեն Պողոսյանը, նա 50 տարեկան է, տեսնենք թե նա ինչ դատական քաշքշուկի մեջ է։ Ավելի ցայտուն ոչինչ բացատրելու կարիք չկա։ Ձեր դեպքում ինչ է, դուք ինչով եք խանգարել։ Մենք ոչ մի բանով չենք խանգարել, մենք ես ծնվել եմ, մեծացել, 10 տվից մենք էլի դատերի մեջ ենք, մամայի մահանալուց հետո սեփականությունը արդեն պետք է հաստատեն, որ մաման մահացավ 6 ամիս երկարեց։ Ժառանգորդները ես ու եղբայրս էինք, Օգոստյան Վահագը։ Ու մեզ
կադաստրը լրիվ օրինական ձևով արեցինք, ամեն ինչը նորմալ թուղթ տվեք, ալենք, մեզի դատի տվեց, կադաստրը հեչ արեց մեր սեփականությանը։ Ձեզանից պահանջը որն է։ Ինձի պահանջումա, որ ես ստեղծում եմ մեծացել եմ, ինձի ստիպումա, որ մուտքը փոխեմ, որ այդ մուտքը ընդհանուր մուտք է։ Ներեգություն, այդ փաստաթղթերը, որ հիմա ձեր մոտ դրված է, դա քանի գործ է։ Ես կարծում եմ, դա մի գործ չի, մի գործ չի, քանի գործ է։ Թիմը չեմ կարող ասեմ։ Դատալեք համակարգում ընդհանուր առմամբ մեր տեղեկություններով որպես հայց կա 54 հայց։ Ես էլ եմ նայել ու գրեթե մեծ որոնք ընդհանուր հանրագումարով 883 էջ են մոտավորապես։ Պարոն Մուրադյան, գիտեք խնդիրն ինչու՞մ է, ասենք մարդը անընդհատ դիմում է դատարան, ու մարդը անընդհատ բնականաբար հայցադիմում պատրաստելու, դատան ներկայացնելու համար վճարում է փաստաբանին։ Ունենք հնարավորություն լսելու ձեր կնոջով տեղում բացատրում էր, թե ինչ պահանջներ ունի Տիկին Էման ձեզանից, լսենք։ Մեր տունը այսօրվա դրությամբ եկել է այս վթարային վիճակի է հասել, իր ջրատար խողովակները ամբողջությամբ տրաքել էր, ու այս ամբողջը նոր է եղել, այս սա երևի մի երկու ամսվա պատմություննա, որ սենց առանձնացել է, բայց այդ ջրատար խողովակները արդեն կարելի ասել 3 տարի անընդհատ հոսել է ջուրը, որի արդյունքում ունենք ինչ որ ունենք, ու հիմա մեր դատական պրոցեսը կայանում է նրանում, որ ինքը արդեն 20 տարի է դատարաններ է քաշ տալիս մեզ, որից այսա մի 5-6 տարին ստիպում է, որ մենք այստեղից մեր մուտքը փոխենք։ Սա դեռ մի մասն է մեր դատական թղթերի, որը Էմա Կիրակոսյանը չգիտես որտեղից ինչից ելնելով գրում ա ուղարկում ա, արդեն 20 տարի ա սենց հավաքվում ա, գալիս ենք տուն, դրան առաջ դատարանից նամակ ա դրած, բացում ենք, արդեն մենք հոգեբանական ստրես ենք ապրում, արդեն չգիտես ինչ կլինի դրա մեջ գրված։ Լավ, պահանջը անընդհատ ձեր մտերիմներին ասեմ, պարապա մնացել անընդհատ փողի աղբյուրակ, թե համար ուզում է փող աշխատի, բայց ինչով աշխատում ու միջոցով դատավորները արդեն հոգի են տալի, այ որ իման մենք Կիրակոսյան Էմայի դատը այնքան որ իրանց գլխներից ռա դանեն, որ Կիրակոսյանը… Ես ձեզ հակառակն էլ ասեմ դրա, այլ կերպ չընկալեք, այսօր ձեր նշածից ես հասկանում եմ, որ երբ որ ինքը դիմում է դատարան, ինքը դատը շահում է, ճիշտ եմ հասկանում։ Դա արդեն դատավորներն էլ են նադայելել, որ ասում են։ Արգելից նադայելելով դատական ակտ չեն կայացնում։ Այսինքն մարդը պահանջ է ներկայացնում, եւ այդ պահանջը ներկայացնում։ Անհիմն պահանջը ոնց է դատարանը բավարարում, դրա հետ մեկտեղ էլ ձեր վրա դնում պարտավորություն, որ իր հաստատանը արժեքը վճարել։ Պարոն Գալյան, ինձ մի բան է հետաքրքիր, եւս ինչպես է ստացվում, որ եթե կան դատական հայցեր, որոնք ուղված են քաղաքացիների, այսպես անհամաձայնությունները, պարոն Եգանյան, խնդրեմ դուք էլ միացեք, հարթելու համար, ինչպես է ստացվում, որ մեկին հաջորդող բրան տասնյակ արդեն, տասնյակի հասնող դատական ակտերը չեն դադարեցնում այդ պրոցեսը, այլ հակառակը շարունակում են։ Ինքը պահանջը դնում է, հայցի հիմքա փոխում, հայցի առարկայա փոխում, որը իրավունք ունի, այսինքն նույն առարկայի վերաբերյալ նույն հիմքով երկրորդ անգամ պահանջ անձը չի կարող ներկայացնել, բայց երբ որ ինքը հայցի առարկայա փոխում, հայցի հիմքա փոխում, կարողանում է։ Եվ մի բան էլ եմ ուզում հստակեցնել, ասենք ձեր կինը իր խոսքի մեջ նշեց եւ ցույց տվեց, որ ձեր տանը, ձեր գույքին վնասա պատճառվել իր խողովակների ջրատարի պատճառով, ճիշտ եմ հասկանում։ Դա առանձին պատմություն է, որը Տիկին Թամարա Պողոսյանը, պարոն Կարենի կինը եկել է նաև այստեղ պատմելու, լսենք նրան, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես ստացվեց, որ համ դուք եք վնասվել, համ էլ դուք պիտի վնասի փոխհատուցում տաք։ Մեզ մոտ արդեն, ինչպես նշեցին, այս տարիների ընթացքում, չգիտեմ, Էմա Կիրակոսյանի հետ ուղակի մարդավարի խոսել անհնար է։ Երբ որ ջրատար այդ խողովակները 3 տարի առաջ փոխում էինք, մեր եւ դուստրի մեր հորեղբոր կինն է, ինքը վնասվել էր, ամուսինս նորմալ կերպով մոտեցավ իրան, ասեց Էմա, քանի որ քանդել ենք ամբողջ տարածքը, բեր քոնն էլ փոխ, ինքը չի լսում բացարձակ, ընդհակառակը նորից միլիցիա կանչեց իմ ամուսնու վրա, ստիպելով, թե դու իմ հողամա
մասը քանդել ես, երբ որ ընդամենը խողովակներն էինք փոխում ջրատար։ Ու այսօրվա դրությամբ եկել է ստացվել այնպես, որ մեր նոր խողովակները իր հին խողովակի պատճառով հիմա ձյունը գալիս է, այդ տարածքը ձյուն չի նստում, այսինքն ջուրը անընդհատ հոսում է տակով, ու դրա արդյունքում մեր այդ տան այդ բացվածքը գնալով օր-օրի մեծանում է։ Այսինքն ջուրը հոսում է տան տակ, հիմքը խախտվում է։ Այո, հիմքը խախտվում է, ինքը ունի ուրիշ բնակելի տեղ, ունի սեփականություն, ուրիշ տուն, այդտեղ չի ապրում ինքը։ Ու ինքը սպասում է, որ հանկարծ իր տան մի քարը փլվի, այդ ամբողջությամբ բարդում է մեր հարևանների, մեր կոնկրետ այդ տեղ ապրող։ Լավ, հիմա դուք նշում եք, եւս մեկ անգամ անդրադառնամ այդ հարցին, որ ձեր գույքին պատճառված վնասը, այսինքն այդ ճաքերը, որ կա պատերի, առաջացել լա իր մեղքով, քանի որ ինքը որոշակի գործողություններ չի կատարում, կամ այդ գործողությունները, որը կարող եք օրինակ կատարել դուք, իր սեփական տարածքում ագտնում, թույլ չի տալիս։ Հիմի ասածս հետեւյալն է, դուք դա ընդհանրապես ձեր խոսքն է, որ իր պատճառով է, թե ունեք համապատասխան եզրակացություն կամ մասնագետի խոսքը։ Մասնագետները ջրուղից եկել են, տեսել են, իրանք։ Լավ, անդրադառնամ հաջորդ հարցին։ Ձեր ամուսինը նշեց, որ մոտավորապես 2000 թվականից անընդհատ դատական քաշքշուկ, հիմա ասածս որնա։ Այսքան տարիներ, մոտ 20 տարի դուք անընդհատ պաշտպանվել եք անձից։ Որն է պատճառը, որ երբ որ ձեր ասած մի քար փլվում է, ինքը դիմում է դատարան, իսկ ձեզ այդքան վնաս է ասվել, դուք ինքներդ չեք փորձում դիմել դատան։ Այսինքն ձեր այդ պաշտպանողական ռեակցիան, որ դուք ունեք անընդհատ ստանալ նամակ, պաշտպանվել, ինչի՞ չեք ձեր իրավունքները պաշտպանում դուք։ Պաշտպանելու համար նա հնարավորություն պիտի ունենար։ Հիմա ցանկացած դատարան մտնելու համար վճարունակ դուք երբևէ դիմել եք որևէ փաստաբանի? Այո, յուրաքան դիմել ենք, այո, փաստաբանի ներկայացնելը 300-ից 400 000 դրամ գումար են պահանջում եք, հայց ուրեմն դուք սխալ եք ասում, փաստաբանին ներկայացնելը չի, փաստաբան վարձելն է, նայած գործից, կարող է 300-400 լինի, կարող ավելի շատ լինի, կարող ավելի քիչ լինի, բայց այսօր դուք շատ լավ գիտեք, շատ լավ գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում կա նաև անվճար փաստաբաններ, հանրային պաշտպանի գրասենյակ, որը եթե դուք չունեք համապատասխան հնարավորություն, կանեք։ Եկեք այդ եւ այլ հարցերի պատասխաններ գտնենք նաեւ մեր հաջորդ հյուրի հետ։ Նա ժամանակին վարձակալ է եղել այդ տարածքում։ Ռոպեներ անց վերադառնում ենք երկրի TV1 Talk Show-ի աղավար։ Արաբկիր վարչական շրջանում կա մի տուն, որտեղ դատական հայցերի պակաս չկա։ Քիչ անց մեր տաղավարում կհայտնվի մի կին, ով այս տաղավարում եղել է ժամանակ առաջ Կողոպուտ մոլդովական ձևով թողարկման ժամանակ 2010 թվականին, բայց այսօր խնդիրը լրիվ այլ է։ Դիմավորում ենք Լիաննա Պետրոսյանն է մեզ միանում։ Բարի երեկո։ Ինչպես եք դուք այդ տարածքում հայտնվել եւ ձեր խնդիրներն ինչպես սկսվեցին ու ավարտվեցին։ Ես վարձակալեցի բնակարան ումից։ Էմա Կիրակոսյանից։ Գտա այդ բնակարանը լիստայեմով։ Քանի որ մեր տանտերը վաճառեց իր բնակարանը, մենք վարձով ենք ապրում քանի տարիներ շարունակ։ Աբովյան քաղաքից տեղափոխվեցինք Ավան 1 ամսով, բայց տանտերը թույլ չտվեց, որ մենք գրանցվենք այդ տանը, երեխաները դպրոց պետք է գնանք, ստիպված էինք երկրորդ բնակարան փնտրելու, 1 ամիս ապրելուց հետո գտանք Էմմա Կիրակոսյանի բնակարանը, տարածքում էի աշխատում Կոմիտասի։ Եվ աղջիկս սովորում էր ինստիտուտում, մյուսը սովորում էր մուզիկալնի դպրոցում, քաղաքում նույնպես։ Ինձ հարմար էր, որ ես գայ Կոմիտասում բնակվելու։ Էմմա Կիրակոսյանի հետ խոսեցի, պայմանավորվեցինք, որ քանի որ ես աշխատանքի մեջ էի եւ չէի կարող երկար ժամանակ տեղափոխում անել, 3 օրվա մեջ ես տեղափոխում արեցի։ Օրինական ձևակերպել եք ձեր։ Օրինական, ուրեմն ինքը ինձ ասեց, որ ինքը դատական հայցեր ունի եւ օրինական ուժը ինքը լավ գիտակցում է, քաջ գիտակցում է, որ նա կպատրաստի բոլոր փաստաթղթերը եւ մենք կգնանք նոտար։ Ես ասեմ, այսինքն վարձակալության պայմանագիրը։ Վարձակալության պայմանագիր։ Վարձակալության պայմանագիրը նա ստեղծեց։ Той ստեղծեց ինքը իրանով, ինքը գիտեր, թե ոնց պետքա դա ամեն ինչը լրացվեր, նա լրացրեց իր
վարձակալության պայմանագիրը լրացեց, բերեց տվեց ինձ, որ ես ստորագրեմ, մինչ դա ես իրան տվել էի արդեն 80,000 դրամ, բանալիները ստանալուց առաջ։ Իսկ նոտարով վավերացրիք վարձակալության պայմանագիրը։ Ոչ, նոտարով չվավերացեցինք, ինչի։ Մոտավորապես մի 7 օր անց բնակարանը վարձելուց հետո, ինքը ասեց, քանի որ փաստաթղթերը պետք է պատրաստեմ, դրանից հետո մոտեցավ ինձ և ասեց, որ իր մոտ դատական հայցեր կան բազմակի և գումար չկա, որ նա դիմի նոտարին վավերացնի նոտարական գրասենյակում։ Այսինքն պայմանը փոխվեց։ Այսինքն պայմանը փոխվեց, իսկ ես հնարավորություն չունեի տեղափոխվել։ Լավ, դուք գումար նշեցիք, պայմանագրում այդ 80,000-ն էր նշված։ Ոչ, պայմանագրում նա նշել էր 30,000 դրամ։ Եվ ասեց, ինքը իր տանը չկար ոչ մի համակարգ ջերուցման։ Լավ, դուք համաձայնել եք, չէ՞։ Մեկ վարկյան ուզում եմ հասկանալ, 80,000 դրամը դուք տվել եք որպես միանվագ մեկ ամսվա գումար, թե դա բաղկացած է 2-3 մասերից։ Նա ինքը ինձ ասեց, որ քանի որ տանը չկա ոչ մի ջերուցման համակարգ, ոչ տաք ջրի հնարավորություն, տունը ահավոր ցուրտ ու խոնավ էր, նա միջև համակարգը տեղադրելը ինձ կտա 30,000 դրամով։ Մի խոսքով ինձ հիացրել է Էման։ Հա։ Պարոն Եգանյանս, դե մեկ այլ խնդիր կա։ Եկեք, չէ, մենք դետալային ամեն մի գործ եթե քննարկենք, մեզ երևի իրար հետևից մեկ շաբաթ եթեր է պետք։ Չեն կարող, ես նկատեցի, հասկացա մի բան, իրավագիտակցության մակարդակի տարբերություն։ Անձը կարողանում է գործնանելուց առաջ հասկանալ ուր է գնում, ում է դիմում, մյուս մարդիկ, ովքեր հարաբերվում են, կամ պասիվությամբ, ասում են, գիտեք ինչ կա, դե լավ, ոնց ուզում ա, կտեսնենք, կպաշտպանենք, ինչ կլինի, կամ հարմարվում են պայմանների, որոնք կարելի է մի բան ասել։ Լավ, ձեր պայմանագիրը որքան ժամանակով է եղել։ 6 ամսով։ Որքան հնարավորություն ունեցաք ապրելու այդ 3 ամիս։ Ինչպես հիմնավորվեց։ Նախ առաջինը, ես ազատամարտիկ եմ, մարդուն հավատացող մարդ, առաջի գծում պայքար տանող մարդ, որը ի հայտ է գալիս մի մարդու, որը ի սկզբանե խաբեբա է, այդ մարդը միտումնավոր վարձակալությանը հանձնում իր բնակարանը, 2-3 ամիս այնտեղ վարձակալները ապրում են, դրանից հետո կամ ճղում ա իրանց պայմանագիրը։ Մինչև ձեզ էլ է նման նախադեպ։ Ներեցեք, բայց մի վարկյան Նարինե ներողություն եմ խնդրում, ընդհանուր առմամբ 3 ամիսների ընթացքում դուք ապրել եք, որքան գումար եք պնդում վճարել եք տիկինեմային։ 80,000, 80,000 և 70,000 դեպոզիտ եմ տվել իրեն։ Այսինքն ընդհանուր առմամբ դուք տվել եք 230,000 դրամ գումար եմ վճարել։ Դեպոզիտը որտեղ է կանձնել գումարի։ Մեր տանը։ Ճասիկ դեպոզիտ եք որևէ փաստաթուղթ։ Փաստաթուղթը այդ իր ստեղծած դա ձեզ մոտ է, պարոն Գալիկյան, հիմա։ Այո, պարոն Գալիկյան, հա, ինձ հետ է հետաքրքիր, դուք պայմանագիր կնքել եք, որ 2018 թվականի օգոստոս 13-ից մինչև 2019 թվականի փետրվար 13-ը պետք է բնակվեք։ Այո։ Պայմանագրում նշված արժեքը 30,000 դրամ։ Ինչպես դուք ճիշտ նկատեցիք, պայմանագրում կա նշված, որ վճարվելա դեպոզիտ 70,000 դրամ, սեպտեմբեր ամսվա համար 80,000 դրամ, որը կողքը ստորագրվելա երկու անձանց կողմից հաստորագրությունը և 80,000 օգոստոս ամսվա համար։ Այսինքն ձեր 6 ամիսների, նաև պայմանագրի մեջ նշված է, որ 1 ամսվա արժեքը կազմում է 30,000 դրամ։ Այսինքն 6 ամսվա համար, որ պետք է վճարվեր 180,000 դրամ, անձը վճարել է 230,000 դրամ։ Բայց ապրել է 3 ամիս։ Ապրել է 3 ամիս, ավելին թուղթ է ստացել, անձը նշում է Էմա Կիրակոսյանը, որ դուք դեպոզիտ հաշիվը 10,000 դրամ պակաս եք վճարել։ Ես հիմա առաջարկում եմ տեղափոխվել Արաբկիր վարչական շրջանի այս դեպքերով հարուստ տուն, որտեղ Տիկինլյաննա դուք մեզ ցույց եք տալիս իրավիճակը։ Համարյա մի ամիսա մենք չունենք ատապլենիա, չունենք լույս, տանտերը անջատել եւ լույսը եւ գազը, այս խողովակները տեղադրելու համար նա բերել էր մեծ դրելներ, մոնտաժ անելու համար ամեն ինչ է կեղտոտ, ոչ մաքրած, այդ ամեն ինչը մենք ենք մաքրել, իմ վեշերը որոշ մասը արդեն տեղափոխել եմ,
ներքևի դուստրիկտատիի պադվալը, դուստրիկտատիի տուն և կողքի հարևանի տուն։ Այստեղ տեղադրել եմ երեխաների գրքերը և դատական պրոցեսները իրա հետ կապված։ Ամեն ինչը հավաքել եմ, բայց ես չգիտեմ որտեղ եմ գնալու, իմ երեխաների հետ միասին։ Վեշերը կարողա թողնենք այստեղ, բայց մենք փողոց ենք գնում։ Պատը ինքը թողնելու է ինձ վրա, ասելու է, որ ես եմ սա կոտրել, սակայն այս պատը կոտրվել է խոնավ լինելու պատճառով, իր խողովակը տեղադրելու ժամանակ այս պատը ճաքեց մի օրվա մեջ, ճաքեցին նաև մնացած պատերը, բեռնատար մեծ մեքենաները անցնում են ու ավելի շատանում են այս ճաքերը, այս տունը դարձել է վթարային։ Լավ, հիմա իրավիճակը այսպիսին է այդ տանը։ Ինչպես ստացվեց, որ դուք այս տանից, որտեղ պնդում եք, որ վճարումները արել եք մի բան էլ ավելին, պիտի տարածքը ազատեիք։ Ուրեմն նա, երբ որ համակարգը տեղադրեց, նա պետք է ինձ հետ ուրիշ պայմանագիր կնքեր։ Մինչև համակարգը տեղադրելը նա ինձ ասեց, կմնաք 30,000 դրամով, դրանից հետո ես կվերանայեմ, կդարձնեմ 80,000 դրամ։ Դրա համար այդ դեպոզիտը նա գրում է, որ ես իրան 10,000 պակաս եմ տվել։ Նա համակարգը արդեն տեղադրել։ Համակարգը երբ է տեղադրել։ Համակարգը տեղադրել է, ասեմ ձեզ, սեպտեմբերի 20-ին։ Բայց երբ էր տեղադրածին, երբ դուք մեկա չեք օգտվել։ Իդուք օգտվել եք համակարգից 3 ամիս եք ապրել։ Չէ, Տիկին Ծատուրյան ջան, ասեցի այլ ուղղությամբ եմ ես ուզում տանեմ, դուք իրան դեպոզիտ վճարել եք օգոստոս ամսին։ Այո, այսինքն այն ժամանակ, երբ որ եղել է 30,000 դրամ։ Ինչի համար եմ ես վճարել ավել, ու ինչի համար է ինքը այդպես ինձանից վերցրել։ Նա, երբ որ մենք տունը վերցնում էինք, իր մոտ լիստայումում գրված էր, որ տունը հանձնվում է 85,000 դրամով։ Ես իր հետ որ խոսեցի, ինքը նախնականը 80,000 դրամ էր, բայց քանի որ իր տանը չկար ոչ… Հարգելի զդայական չի, դուք վերջնական պայմանավորվածություն եք ձեռք բերել, որ 30,000 եք վճարել։ Ոչ, վերջնական պայմանավորվածությունը նրանումն է, որ մենք այդ 30,000-ով պետք է ապրենք ընդամենը 2 ամիս։ Չէ, որ այնուամենայնիվ հիմա ինչ պայմանավորվածություն եղել չի եղել, մի բանը, մենք մի բանով կարող ենք առաջնորդվել, մի փաստաթուղթ, որտեղ կա 2-ի ստորագրությունը, որը իրավական փաստաթուղթ չէ վարձակալության պայմանագրի առումով։ Դա իրավական հետևանքներ չառաջացնող գործարք է։ Բոլոր առումներով, բացի մի, ինքը պարտավոր է վերադարձնել ձեր գումարները։ Հարց կանում են նրանում, որ սա երկ կողմանի իրավական առումով լուծելի հարցեր էին, լուծելի, այսինքն և դուք կարող էիք պաշտպանվել իրավական դաշտում, և մյուս կողմը կարող է իր հայցը, իր իրավունքները պաշտպանել իր տեսանկյունից, այսինքն միանշանակ վեճեր չեն, օրինակ ձեզ որ խաբել են, դուք կարող էիք ինքներդ դիմել դատարան, դատական կարգով ձեր միջև կնքված, բայց չվավերացված փաստաթուղթը վավեր ճանաչեիք, կարող էիք դիմել դատարան վտարելուց հետո անհիմն հարստացման հիմքով, որ այս գումարները ըստ էության ինքը ստացել է անհիմն պայմանագրի հիման վրա, հարստացել է անհիմն կարգով վերադարձնելու պահանջով, կարող էիք դիմել նաև ոստիկանություն, հարկային մարմիններ, վերջապես եկամուտ պարբերաբար ստանալը, դա դիտարկվում է ձեռնարկատիրական գործունեություն, արդյոք այս մասով պետության հանդեպ հարկային պարտավորությունները կատարվել է թե ոչ, և այսպես շարունակ, այսինքն պաշտպանության մեխանիզմները օրենքով ձեզ տրված են, դուք չեք կատարել։ Ուզ ասում էիք, որ մինչև ձեզ էլ նմանատիպ դեպքեր են եղել, դուք հարևանությամբ եք ապրում, քանի նման վարձակալ է եկել այդ տուն և վաղաժամկետ, եթե դիտարկենք, որ պայմանագիրը 6 ամսով է, դրանից շուտ ազատել տարածքը։ Երեք դեպք հաստատ, անգամ իր հորաքրոջ տղային ու հարսին բերեց Էմա Կիրակոսյանը իր տանը ապրեն, մեկ ամիս հետո, ուղիղ մեկ ամիս հետո ծեծելով իր հորաքրոջ տղային և հարսին հանեց դուրս շպրտեց տանից, ու դա երկրորդ դեպքն էր։ Դրանից առաջ երիտասարդ տղաներ էին մնում ուսանողներ, որոնց նորից ձմեռվա ցրտին հանեց դուրս շպրտեց, էլի Գրետա տատիկն է բարձրացրել իր տանը, ձմեռվա ձյուն եղանակին հանելա դուրս, բարձրացրել իր տանը, մնացել են, որ գնալու տեղ ունենան։ Ես ներեղություն եմ խնդրում ընդհատելու համար, ուրեմն ինչա տեղի ունենում։ Ես
իմ վերլուծությունով հասկացա, սա ինչա անում, երկու ամիս, երեք ամիս տնվորներին պահում է իր տանը, հետո դուրս է շպրտում այլ-այլ պատճառներով, հետո ինչա անում, դիմում է դատարան, որ դուստրիկ տատիկը մեղավոր է նրանում, որ մենք, Յակոբի մենք, լքում ենք այդ բնակարան, նա վնասի հատուցումա դուստրիկ տատիկից պահանջում, 3 միլիոն ես հետո իմացա դա, որ Յակոբի նա հանդիսանումա խոչընդոտ. Հիմա ձեր դեպքում էլ է նման։ Այո, պահանջը դնում է 3,85,000 դրամ։ Արդյոք մենք կարող ենք այստեղ նման գործ առաջին դեպքը, եթե նախորդ 2 թվարկվատ միլիոնավոր հայցեր են նմանատիպ։ Այո, ես ինձ դա ուզում եմ ասել, որ նա պաստորին անորեն փող է աշխատում։ Այո։ Եվ դուք պետք է իսկ դրանով դիմել եք դատարան։ Ես հիմա դա եմ պատրաստում։ Այդ դուք եթե բոլորովդ հավաքվի եւ նա Իսկ ինչի՞ եք հիմա պատրաստում։ Ասեմ ինչի, որտեւ ես 4 երեխայի մայր եմ։ Ամուսինս մահացած է, 4 երեխայի մայր եմ, աղջիկս Հայաստանի բազմակի չեմպիոն է սամբոյից, պատրաստվում էր աշխարհի մրցումներին ելույթ գալու։ Ես այդ ժամանակահատվածում ոչ մորալնի, ոչ ֆիզիկիսկի, ոչ ժամանակ, ոչ էլ էմոցիա չունեմ։ Գիտեք, ստեղ որ հարցնա, որ մենքը պիտի առաջ տանենք, ոչ թե եսը։ Տեսեք, մեր մոտ անընդհատ Հայաստանում եւ ստեղ այս ձեր խնդրով մեծագույն խոսակցություն է բացվում հարևանների հարաբերությամբ։ Բազմաբնակարան շենքերում եւս կան հարևաններ, որոնք դառնում են տերորիստներ իրենց պատիեզներում եւ ոչ ոք չի կարողանում իրանց աղից գա, որտեւ ամեն մեկը մեկով է կռիվանում։ Այդքան ծատուրը։ Լավ, ենթադրենք, այս ամենը ինչ որ նկարագրեցինք ճիշտ է։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ դատական այդ իրավիճակին, հա։ Ինչպես է դատարանը այդ մարդու հայցը բավարարում, եթե մյուս կողմերը որովհետև մենակ դատիկի հանդեպ ճունեն բոլորով գնա, որ տիկին դուստրիկի վրա որ նա գալիս է, եթե մնացածը պատասխանեն։ Եթե դու տիկին դուստրիկի հանդեպ բողոք չկա, որ ինքն է պատճառը, որ դուրս են գալիս, ինչպես է դուք ոչ չկա, նոր է այդ դատա եղել, բայց միայն արգելնելես, եթե եկեք մի բան արձանագրենք, դատարան դիմելը ինչքան էլ որ քաղաքակիր ճանապարհն է ու բոլորս արձանագրենք, որ լավ է մարդիկ դատարանում վեճ ունենան, քանզի թե իրենց վեճը փողոցում լուծեն, սա ամենալավ տարբերակն է, բայց դատարան դիմելն էլ ինքը ռիսկային գործընթաց է։ Անձը, որ դիմում է դատարան, նա եւ ֆինանսական առումով է ռիսկանում, եւ հետագայում ռիսկ ունի ակնհայտ անիմն հայց ներկայացնելու արձում։ Եթե դատարանը արձանագրեց, որ անձը ակնհայտ անհիմն է ներկայացրել այդ հայցը, ու հայցերը ներկայացրել է որոշակի անձանց վնաս տալու նպատակով, այդ մարդես բոլորի վնասները պետք է փոխհատուցի, բայց տվյալ դեպքում տիկին Էման պաստորեն ստացվում է, որ ռիսկային առումով չէ, ռիսկային առումով ինքը առավելություն ունի, եւ ֆինանսական առումով էլ հեշտ չէ, եթե 5 միլիոն դրամի պահանջը ներկայացնում, միայն առաջին հայցյանի դատարանում պետական տուրքը 2% պետք է վճարի։ Հիմա եւս մեկ փոքրիկ դատար, որից հետո մենք վերադառնում ենք թաղավար այս իրավիճակում նոր հաստեր առաջ բերելու համար եւ հույսով, որ կա լուծման ճանապարհ։ Արաբկիր վարչական շրջանի այս Բաքում դատական գործերի պակաս չկա։ Ինչ է կատարվում, փորձել է հասկանալ երկրիտիվ մեկ թոք շոուն նորեկ միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Երևանի Արաբկիր վարչական շրջանի այս թաղամասում հարևանները ահուդողով են սպասում փոստատարի ժամանմանը եւ նորից դատական գործեր ու դատարանի դերներ։ Դատարանից նամակ ա դրած, բացում ենք, արդեն մենք հոգեբանական ստրես ենք ապրում։ 82-ամյա Դուստրիկ Գրիգորյանը շուրջ 20 տարի է դատական քաշքշուկի մեջ է Էմմա Կիրակոսյանի հետ, սակայն ամեն անգամ տարբեր պատճառներով։ 1500 հայց կա իմ վրա։ 1500 հայց
Ինչով է մեղավոր, նա փող աշխատում ինձանով։ 2018 թվականի օգոստոսին Լիաննա Պետրոսյանը Էմմա Գիրակոսյանից վարձակալեց բնակարան և կողմերը միմյանց հետ կապեցին պայմանագիր, սակայն 3 ամիս էլ չեր անցել այդ օրից, երբ Լիաննան ստացավ վտարման փաստաթուղթը։ Ինչո՞ւ նայ մացակործությունը, որ ցեզանից տուն են վարձել։ Այսօր Արաբկիր վարչական շրջանի հարևանները հավաքվել են երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում Էմմա Գիրակոսյանի դատական գործերից ազատվելու հույս գտնելու համար, դատարանի դռներին կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ տաղավար վերադառնալով, այստեղ եմ ուզում հրավիրել նաև Լիաննայի դստերը Իրենա Պետրոսյանին, ում դեմ ևս հայց կա ներկայացված 1 միլիոն դրամի չափով։ Ինչով է պայմանավորված այս հայցը, եկեք պարզենք միասին։ Բարի երեկո, դուք ինչով եք պարտական։ Ես կխնդրեմ ի սկզբանե ուշադրություն դարձնել այն փաստի վրա, որ տիկին Էմման բնակարանը մեզ տրամադրելուց հետո անընդմեջ գալիս էր այդ բնակարան, փորձում էր ամեն կերպ խանգարել մեր ապրուստին։ Ես ինչ կերպ, ասեմ ինչ կերպ, նա նստում էր տանը, խոսում էր, նա հաճախում է ինչ-որ եկեղեցի, ես կոնկրետ չգիտեմ ինչ եկեղեցի է նա հաճախում, և փորձում էր իմ տատիկի հետ զրույցներ վարել այդ եկեղեցու վերաբերյալ, փորձում էր դաստիրակել երեխաներին, անգամ մեկ անգամ երբեմն մեկ անգամ եւս ձեռք է բարձրացրել իմ ամենափոքր եղբոր վրա, նրա համար, որ փոքր եղբայրս ուղակի կպել է իր փաստաթղթերին, որով նա միշտ գալիս էր մեր տուն, դրա համար ձեռք է բարձրացրել եղբորս վրա, եւ ես տանը չեմ եղել, որպեսզի պարզաբանում ստանամ այդ հարցի վերաբերյալ։ Նա անընդհատ գալիս էր, անընդհատ ասում էր այն մասին, որ նա կարող է նաև պատրաստել տուն, կարող է մաքրել մեր տունը, ասում էր, որ ինքը կարող է դասավորել մեր իրերը, սակայն մենք նույնպես կարող ենք դա անել, ոնց որ մեզ է անհրաժեշտ, այլ ոչ թե ինչպես ինքն է ուսում։ Լավ, եթե ձեզ անհանգստացնում էր այդ տիկնոջ ներկայությունը, հետո ինչ որ իշտանեք, չեք խնդրել, չեք ասել, որ… Ասել ենք, որ մենք պետք է աշխատենք, իմ մայրը պետք է աշխատեր, ես գնում էի պարապունքներին, որպեսզի նա մեզ հանգիստ թողնի, բայց նա անընդհատ այդ որոշակի ժամանակահատվածում, որ մենք ապրել ենք նրա տանը, անընդհատ պայմաններ էր փնտրում, անընդհատ ինչ-որ գործեր էր ունեմ, որպեսզի անընդհատ գար մեր տուն։ Եվ հաշվի առնելով այն փաստը, որ նա անընդհատ վեճերի մեջ էր գտնվում հարևանների հետ, նա մեզ արգելում էր ինչ-որ մեկի հետ շփվել հարևաններից, ասելով, որ եթե մենք փորձենք ինչ-որ կերպ ինչ-որ մեկի հետ շփվել, նա մեզ կվռնդի տանից։ Այս ամբողջ սրբորը չէր լինի, գիտեք երբ, երբ ընդամենը դուք փաստաբան ունենայիք, տեսեք քանի հոգեք, բայց ոչ մի գործ չեք անում իօգուտ ձեզ։ Ընդ որում գործարքը սկսելուց առաջ, այո, ընդ որում այնքան գեղեցի գրագետ կբացահայտվեր ես բոլորը եւ ամբողջը կթեքվեր իրեն դեմ, հարգելիներս, իրեն դեմ հաստաբան, ունենան տանիք, չունի երեխաներ, չունի հարազատ, լավ, իրեն թողեք, իր ժամանակը անցկացնում է, հիմա ինչ անենք մենք այ բոլորը, հարգելիներս, ես բան չունեմ ասելու։ Ոստիկանությունից երբ որ եկան, ասելով, որ պետք է մեզ վտարեն, մենք անտանիքի անդամներով տարբեր տեղեր ենք դիմել, փորձել ենք օգնություն գտնել ինչ որ տեղ, եւ դրա պատճառով նա ասում է, որ մենք իրեն սուտ զպարտություններ ենք անում, եւ դրա հիման վրա պահանջում է ինձնից, տատիկից, մայրիկից եւ նաեւ հարևանից 1 միլիոն դրամ։ Ձեզանից 1 միլիոն է պահանջում, ձեզանից 3 միլիոն։ Բացի դա նաև 1 միլիոն է պահանջում։ Ինքը բիզնեսով է զբաղված, բիզնես։ Այո, բոլորը այո։ Լավ, եկեք եւս մեկ անգամ տեղափոխվենք Արաբկիրի այս վիճառույթ բակ։ Դուք ես ընդադրությամբ 4 երեխու մորը, 4 երեխու մորը հանում եք փողոց, փողոց, որ ես իրա 6 անձնա բարձ եմ տվել։ Փողոց եք հրավիրել։ Արգելիս, սեփականատերը դիմում է ներկայացրել ներխուժումը կանխելու վերաբերյալ։ Ինչ ներխուժում, եթե ես 6 անձնա գումար եմ տվել։ Բանալիները ես իրանից գողացել եմ, ներխուժում եմ կատարել։ Ինքը իրա ձեռով բանալիները ինձ հանձնել է։ Դատարանը դա արդեն իսկ արգելանք չի դառնում։ Վտարելու առաջացած ոչ, վտարելու մասի դիմելա, այո, ոչ, դատարանա դիմել, վտարելու ինձ կա այս բնակարանի վերաբերյալ ոստիկանության կողմից գործողությունները արգելող որևէ հիմք կա դատարանի կողմից տրված։ Դատարանի կողմից տրված տիկին Էմմաննա դիմել դատարան, ես չեմ։ Ես հələ որ թուղթը չի եկել, ինձ հայցադիմումներ չի եկել դեռ։ Եթե արգելանք դեռ մենք ոչ մի գործողություն չենք իրականացնի եւ իրավունք չունենք։ Բայց
արկելանք դեր բար շուտ։ Եկստի, եկեք ես տեքստը։ Ես լավ չեմ, իսկականից լավ չեմ։ Ջուր մի հատ վեր, հա։ Ես իսկականից լավ չեմ։ Շտապողություն դաշեմ։ Բան չեք շտապողություն։ Ես լավ չեմ, 3 օրա իմ ճնշումը հա։ Շտապողություն դաշեմ։ 7-ը։ Յանա, շտապողություն զանգանեմ, դե։ Ես տունդը։ Յանա, արդյոք։ Ուզես շտապողություն զանգանեմ։ Ի վերջո շտապողության մեքենա կանչեցիք։ Ոչ։ Տեսեք, էլի չէ, չէ՞։ Ես ուղակի, գիտեք ինչ, ես մի քիչ ուրիշ ձևի մարդ եմ։ Ես այդ ամեն ինչը չեմ ուզում անեմ։ Պետք չի ձեր, ոչ մեկին պետք չի ձեր ուրիշ ձևի ձևերի։ Երեխաների մասին ախոսք։ Ես ուրիշ ձևի մարդ եմ։ Ասեք, խնդրեմ։ Ես կխնդրեմ, որպեսզի ուշադրություն դարձնի նաև այն փաստի վրա, որ նա այդքան տարիների ընթացքում կարողանում է դատարան դիմել։ Նա դիմում է դատարան եւ դատարանում վճարներ չի կատարում։ Նա Փարոսի անդամ էր համարվում եւ դրանից ելնելով նա անվճար էր կատարում այդ գործողությունը։ Դատարան։ Նա Փարոսի անդամ էր այն ժամանակ, երբ որ իր հայրը ողջ էր, մայրը ողջ էր, արդյոք նա իր հորն ու մոր մահից հետո նա Փարոս ստացել է թե ոչ, դա մեկ։ Երկրորդը, ինչի հիմա վրայա նա ազատվում պետ турքերից։ Ունենք փաստաթղթեր։ Ոչ մի անգամ նա բացարձակ աշխատանքի մեջ չի գտնվում։ Ուզում եք իմանաք, երբ որ դատարան էին տալիս, դատարանին ներկայացնում էր փաստաթղթերը, որոնք ձեզ տրամադրվելա դատարանի կողմից։ Դատարանը, ես դատարանի կողմից դեռ ոչ մի փաստաթուղթ չեմ ստացել։ Դիմում գրեիք, վերցնեիք, բան չի նշվեց ձեզ, որ գիտեք ինչ ինչ։ Չէ, չէ, հարգելներս, դուք եկեք 3 անգամ դատարանա դիմել, 3 անգամ։ Եկեք դատական համակարգը, բնակիչներ, հարգելի երևացիներ։ Դատական համակարգը տիկին հեմայինքից գրասենյակ մի սարք։ Այո, այո։ Նման բան չկա։ Նման բան չկա, բոլոր գործողություններն էլ օրենքն է կանոնակարգում։ Ես համաձայն եմ իմ գործընկերոջ հետ։ Դուք բարի լինեիք, ստանայիք փաստաթղթերը, այդ ինչով ստանայ, եթե դատարանը ինձ դեռ չի ուղարկել։ Բայց կարևոր արձանագրում, որը կապված է ոստիկանության միջոցով, այսպես ասած, ներխուժումը կանխելու գործընթացի հետ։ Մեկ րոպե։ Կարևոր բան է ասում, այսօր մեր ոստիկանությունը մասսայականորեն իմ կարծիքով թերի է ընկալել այս որոշման իմաստնու էությունը։ Ոստիկանին հայտարարում ենք, որ կա վտարման պահանջ դատարանում։ Չէ՞ դուք հայտարեցիք։ Տիկին Էման ձեր դեմ վտարման պահանջ ներկայացրեց։ Ոստիկանը կիրառում է կառավարության որոշումը։ Հարգելի ոստիկաններ, դատական հայցի պարագայում ենթադրվում է, որ կողմերի միջև կա վեճ, այլևս կառավարության որոշմամբ ձեր լիազորությունները դադարում են, դատարանն է ստանձնել այս վեճի լուծումը։ Բա ոնց է ստացվում, որ եթե հենց ձեր ասացի պես պիտի լինի, պարոն Եգանյան, այս դեպքում վտարված ընտանիքին ենք մենք տեսնում։ Չէ, այս դեպքում կիրառվել է, վտարվել է, դուրս է եկել։ Հիմա հարցը սա է։ Եթե դատական վեճ կա, ապա նկատի ունենք, որ պետք է վիճարկեն ոստիկանության գործողությունները։ Առավել ավելին ասեմ, նույն ոստիկանությունը մեր տանն է կազմել այդ բլանկը վտարման հետ կապված երկու կողմերի միջև, բայց տիկին Էման ոստիկանությանը ասում էր, որ նա դատի կտա ոստիկանության պետին, ու եթե նրանք իր ուզած ժամանակահատվածը չտրամադրեն, ինչքան ժամանակ են տվել ձեզ բնակարան 15 օր կառավարության, նա ասում էր 10, նա պատմում էր, որպեսի 10 օր, անգամ ասում էր մի օր կտայ, բայց այո, կառավարության որոշման մեջ հստակ տրված է, որ սեփականատերն է տալի ժամկետը, որպեսի վտար։ Դուք ունեք, ես ավարտեմ ու կասեք, այս ձեզ համար եմ ասում։ Նույն կառավարության որոշման 6-րդ կետը տալիս է, որ ոստիկանությունը չունի իրավունք որևէ գործողություն կատարելու, եթե կա պայմանագրային իրավունքների ծակող մեջ։ Ունեցել եք պայմանագիր, թեկուզ ինչքան էլ ինքը իրավական հետևանքներ չառաջացող փաստաթուղթ է, պարոն Եգանյանը նշեց, ընդհանրը արձանագրությունը ոստիկանության եւ պայմանագիրը փաստաթուղթը դիմում էիք դատարան վավեր ճանաչելու, ոստիկանության գործողությունները դադարել էր։ Դուք ուզում եք, դուք ձեր տեղը նստած մարդիկ գան ձեզ համար գործողություններ կատարեն, մենք չենք իմացեն չի համար ազատվում։ Բայց պարոն Գալիկյան, ներողություն, կարող է չէ քաղաքացին չիմանալ դրա մասին, մինչև գլխին չգալը։ Օրվա մեջ կարա 1000 մարդ ա մտնում, հետ մի հոգի չի, երկու հոգի չի, երեք հոգի չի, սիրելի երևանցիներ ջան,
ես ինչքան դուք խոսում եք, իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ տիկին Էմայի պահանջի համաձայն միլիոնները ծարանում են ձեր հաշվին։ Ուղղակի ընդամենը մի բան կարող եմ ձեզ ասել, որ ամենաճիշտ բանը ամենասկզբից պարոն Գալիկյանը ասաց, բայց մենք ուղղակի սկսեցինք նորից տարբեր թեմաներով խոսել։ Ամենաճիշտ որոշումը դուք ոչ թե պաշտպանվեք, այլ օրերից մի օր փորձեք ձեր վնաս ձեր կրած վնասների համար հատուցմամբ դիմել դատարան։ Ես հիմա, բայց պարոն Խոշիջան, մեկ րոպե։ Ես հիմա, նայեք, ես պարոն Մուրադյանի ասացին լրացնեմ։ Երբ որ դիմացը պետական մարմին է, չիմանալու կանխավարկածը կարելի է ինչ-որ միտեղ քննարկել, բայց մյուս կողմը էլի քաղաքացի է, որը իրավիճակը իր ցանկացած նպատակներին օգտագործում է։ Հիմա ինձ ձեզ խորհուրդ, այսօր հայտարարություն արեցինք մի քանի ուղություններով։ Ձեզնից պահանջում եմ ընդամենը գործողություն կատարել։ Խառաշո, գործողություն։ Հիմա ներերեցություն, Տիկին Գրետա, դուք որքան գումար եք մինչ օրս վճարել որպես պարտավորվածություն Տիկին Էմային։ Համարյա 5 միլիոն։ Հիմա 5 միլիոն եւ եւս 3 միլիոն մի քիչ ավել պարտավորված եք վճարելու։ Հետ գնալու տարբերակ կա։ Ռաշ ջան, հիմա պետք է նայել 5 միլիոնը դուք ո՞նց եք իրան վճարել։ Դուք հասկանում եք, այ մեր այդ ազգային գծերն են, որ մեր գլխին ամեն մի, չգիտեմ, ով կարա ինչ ասես առնի։ Հիմա խնդրում եմ ուշադրություն, որովհետև այս դեպքում ես ո՞նց հասկանում եմ, ձեզ լուրջ իրավական աջակցություն է պետք, ինչը մենք պատրաստ ենք մեր համագործակցության շրջանակներում տալու։ Պարոն Գալիկյան, ես ինչն եմ սիրում, որ դուք միշտ զգուշությամբ եք մոտենում հարցին, առանց ավելորդ խոստում տալու, ասելով, որ եկեք փորձենք, թե ինչ է ստացվում։ Եկեք փորձենք, հասկանանք, թե ձեզանից ինչքան ժամանակ է նախև առաջ պահանջելու այս 800 քանի edge-ը հասկանալը և դրա հետևանքները։ Ձեզ բոլորիդ առողջություն, պայքարը, ոնց հասկանում եմ, նոր միայն սկսվել է։ Սրանից հետո հիշեք, որ պաշտպանվելու փոխարեն հարցակվելու տարբերակն էլ կա։ Եթե ունեք վեճեր, եթե անհասկանալի հարցեր կան, որոնց դեմ չեք կարող միայնակ պայքարել, ապա դա անեք միասին։ 060-50-33-17, սա մեր հեռախոսահամարն է, այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։